Պատգամավորներից Գևորգ Պետրոսյանն է ձեզնություն ազգ կարծես, թե դիրով մի կազմակերպում Կարուկյանի դեմ, դուք նման բան հնարավոր համարում եք ոչ։ Ես նման բան բացառում եմ, մեկ, երկրորդը բոլորովին համաձայն չեմ այդպիսի կարծիք հնչեցրած մարդկանց հետ, և երրորդը ինչ է նշանակում միտում, երբ որ նույն ձև հրավիրում են նախկին նախագահների, վարչապետի, բազմաթիվ այլ պաշտոնատար անձանց, ի վերջո օրենքը բոլորի համար է, օրենքի առաջ բոլորը հավասար են, եթե որևէ գործի քննության շրջանակներում իրավապահ մարմինը անհրաժեշտություն է գտնում հրավիրել տեղեկություններով կիսվելու, այսպես ձևակերպենք, որևէ մարդ, որևէ անկախ զբաղեցրած պաշտոնից, այդ մարդը պարտավոր է գնալ եւ իր կարծիք ասել։ Ես խնդրում եմ այս թեման հիմա այնպես շատ չեփել, բանչանել, չեսկալացնել, որովհետեւ իրականում այնքան չկա, ինչքան հավանաբար խոսում ենք, առավոտից արդեն երկրորդ անգամ այս հարցով մոտենում ենք նույն բանով։ Եկեք տեսնենք, էլի կար վստահ եմ, որ նորմալ կարգավորում կլինի։ Չէ, պետք է ուղղակի գործատուն, ինչ իմաստն ենք խոսում ենք, հա, երբ որ չի ներկայանում ուղարկվում աշխատավայր, այդ աշխատավայրում հոգ են տանում այդ մասին, որ այդ ծանոթությունը հասցվի այդ ճանապարհով, ենթադրելով, որ գուցե գրանցման հասցեով ինչ-որ խնդիրներ են, հիմա դա թղթային կլինի, էլեկտրոնային կլինի, չի մանրամասնում օրենքի, եւ կարիք էլ չկա, վստահաբար կփոխանցենք ծանոթությունը պարոն Զարուկյանին։ Եվ արդյոք ասել էիք, որ անընդունելի է, որ Ռուսաստանի դեսպանը հանդիպել է Ռոբերտ Քոչյանի հետ, այսօր հենց ազգային ժողովում փոխարտ նախարարն ասել է, որ դեսպանը որևէ սխալ չի գործել, ամեն ինչ նորմալ է։ Փոխարտ նախարարը թող իր կարծիքը հայտնի, ես հայտնել եմ իմ դիրքորոշումը, ես ասել եմ չեմ ողջունում, չէ՞։ Սա է ամբողջը, ինչ ասել եմ, ես կրկնում եմ, ես չեմ ողջունում։ Փոխարտ գործնախարարը, ո՞ր մի փոխարտ գործնախարարը։ Հա, չգիտեմ, ինչ ասել, ինչ չի ասել։ Պանզան, ինչու դուք ինքնաբացարք հայտնեցիք երևք, և այսօր, և արդյոք այդպիսի կազմը վարչության ձեզ համար սպասելի էր, և հատկապես, որ Սասուն Միքայելյանը չի լինելու այդ վարչության կազմում, հաշվառնելով, որ նա ամեն դեպքում վարչության նախագահ է։ Վարչության որոշ ընտրված անդամների դեպքում սպասելի էր, որոշ անդամների դեպքում ոչ, իհարկե, որևէ մեկը չէր կարող 100% ճշգրտությամբ կանխատեսել բոլոր 21 անդամներին, սա մեկ, և երկրորդը Հա, ես կարծում եմ, որ պարոն Պապիկյանը ավելի լավ թեկնածու էր ի վերջո բանի համար, վարչությունը նախագահելու համար, եւ մենք ճիշտ ընտրություն ենք արել։ Պանդրեյան, այս արդեն Երևանից սկսեցին խոսակցությունները, որ Սասուն Միքայելյանը չհայտնվել է, դա այսպես ասած պատասխան էր Աբովյանի ընտրություններին։ Այո, ժողովրդան, ինչի համար եք, լուրջ եմ ասում, ես չեմ հասկանում, ինչի համար եք ամեն ինչի մեջ տենց 7 հարկանի պատճառներ եւ կոնսպիրալոգիաների մեջ մտնում։ Իսկապես չեմ, բոլորը սովորենք անպայման այդպիսի պատճառներ տեսնել ամեն ինչի մեջ։ Ժողովրդան, նայեք, ընտրություն, ընտրություն ինչ ան նշանակում, 51 թեկնածու, դրել են իրենց թեկնածությունը, մարդիկ մտել են գաղտնի քվեարկության, դուք բոլորդ հնարավորություն եք ունեցել տեսնելու այդ ընտրական պրոցեսը, նախապես եղել է քարոզ արշավ, մարդիկ մտել են պատվիրակները գաղտնի քվեարկության և քվեախցում արել են իրենց նշումները, և երբ որ վերջում հաշվարկվել են բոլոր քվեաթերթիկները, պարզվել է, որ այս ինչ 21 մարդն ավելի շատ ձայն ստացել, հիմա դուք ուզում, այսինքն, և չէ, այստեղ վիրավորական բան կա, ինչի առումով, որ երբ որ դուք ասում եք, չեք կարծում, որ դա էր պատճառը, դա նշանակում այս ընտրության արդյունքը կազմակերպված էր և կանխորոշված էր ինչ որ X մարդու, ենթադրաբար օրինակ Նիկոլ Փաշինյանի կողմից, և քանի որ ինչ որ պահի չի գոհացրել, ասենք, Նիկոլ Փաշինյանի կամ այլ խմբի, որը ասոբը պրիբիլիժոն կիմպերատորը, հա, իրանք որոշել են, որ Սասուն Միքայելյանը պետք չլինի, և բոլոր պատվիրակներին ասել են, սենց քվեարկեք, սա է ամբողջը, մի քիչ օգնեք ձևավորելու նոր Հայաստանի մշակույթը, էլի, շնորհակալություն։